Այսօր մեր կառավարության առաջին նիստն է, որ մենք անցկացնում ենք առանց արդարադատության այժմ արդեն նախկին նախարար Արտակ Զեյնալյանի. Ես ուզում եմ պարոն Զեյնալյանին շնորհակալություն հայտնել մեր կատարած համատեղ աշխատանքի համար և հաջողություններ մաղթել. Համոզված եմ, որ պարոն Զեյնալյանի ներուժը կներգրավի Հայաստանի Հանրապետությունում պետության կառավարման և պետության հետագա զարգացման և շինարարության գործում, կարծում եմ արժի է ավանդույթն էլ դնել և մեր գործընկերոջը ծափահարություններով ճանապարհել։